Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանն այսօր ընդունել է Երևանի Մեսրոպ Մաշտոցյան վան Մատենադարանի փոխտնօրեն Արմեն Մկրտչյանին եւ Մատենադարանի Արցախյան Մասնաճյուղի Գանձասար գիտամշակութային կենտրոնի տնօրենի պաշտոնակատար Արամ Թորոսյանին։ Պետական նախարարը կարևորել է Երևանի Մատենադարանի հետ ստեղծված համագործակցությունը, նշելով, որ անհրաժեշտ է գործադրել բոլոր ջանքերը Մարտակերտի շրջանի Վանք գյուղում գտնվող Մասնաճյուղի միջոցով Արցախում զարգացնելու գիտական պոտենցիալը։ Այս առումով նա բացառիկ է համարել ստեղծված հնարավորությունը և ընդգծել բուհերի հետ փոխգործակցված աշխատանքը, այդ հարցում հայտնելով կառավարության աջակցությունը։ Գրիգորի Մարտիրոսյանը ողջունել է համարել նաև, որ կար ժամանակամիջոցում Գանձասար գիտամշակութային կենտրոնը արցախցիների, զբոսաշրջիկների և հյուրերի կողմից դարձել է ամենանախընտրելի այցելության վայրերից մեկը և հույս հայտնել, որ տարեց տարի այն կհամալրվի նոր ծրագրերով, դառնալով ավելի գրավիչ։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Երևանի Մեսրոպ Մաշտոցյան վան Մատենադարանի փոխտնօրեն Արմեն Մկրտչյանը նշել է, որ Արցախի ծրագրական հարուստ ժառանգությունը պարբերաբար ներկայացվում է Գանձասար գիտամշակութային կենտրոնում, ինչպես նաև կազմակերպում են գիտական կոնֆերանսներ, փորձելով ներգրավել օտարազգի մասնագետների։ Նա նշել է, որ Երևանի Մատենադարանում ակտիվ ընթացքի մեջ է ծրագիր մատյանների թվայնացման գործընթացը և արդեն ստեղծված բազայից Արցախի մասնաճյուղում անմիջար օգտվելու հնարավորություն ունեն արցախցի ուսանողներն ու դասախոսները։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները մտքեր են փոխանակել համագործակցության ծրագրերի հետագա ընդլայման առնչվող մի շարք այլ հարցերի շուրջ։